Մեկ տարի առաջ, սեպտեմբերի 19-ին, Ադրբեջանը նախաձեռնեց Արցախի վերջնական հայաթափման օպերացիան։ 9 ամիս սովի ու անելանելիության մատնված ժողովրդի գլխին, թափելով առաջին ռումբերը։ Սիրելի հերենակիցներ, եթերում հայլուրի արտակարգ թողարկումն է մոտ 1 ժամ առաջ Ադրբեջանը նոր ռազմական ագրեսիա է սանձազերծել Արցախի նկատմամբ։ Այս պահին ես հեռախոսով փորձում եմ կապ հաստատել արցախցի մեր գործընկերների հետ, բայց կապը հիմա Արցախում շատ թույլ է։ Ծովինարը կարծես միացավ, Ծովինար, ողջույն, ես հենց հիմա ուղիղ եթերում եմ, խնդրում եմ մի քանի բառով ասա, թե այս պահին ինչ է տեղի ունենում Ստեփանակերտում։ Լարա ջան, ճիշտ ասես, մենք էլ չենք հասկանում ինչ է տեղի ունենում։ Փողոցներում արդեն մարդիկ չկան, տեղավորվել են բնակողներում, երևի լսեցիք այդ գայնը պայթյուններ։ Այո, ես հիմա կփորձեմ, քանի որ կապը մի պահ Ծովինարի հետ ստացվեց, զանգել նաև Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանին։ Պարոն Բաբայան, ողջույն, պարոն Բաբայան, մի անգամից զգուշացնեմ, ուղիղ եթերում եմ, խնդրում եմ երկու բառով կարճ ասեք, ինչի վիճակ է հիմա Ստեփանակերտում։ Լարա ջան, պատերազմ է փաստոր, այսինքն կրակում են։ Արյունալի պատերազմ հրահրելու համար Ադրբեջանը իբրև քող օգտագործեց սեփական ապատեղեկատվությունը։ Իբր Ահմեդ Բեյլի Ֆիզուլի Շուշի ավտոճանապարհին Արցախի պաշտպանության բանակի տեղադրած հակատանկային ականի պայթյունից մահացել է երկու քաղաքացի, ավելի ուշ թաղավարթի ճանապարհին մեկ ուրիշ պայթյունից Ադրբեջանի ներքին գործերի նախարարության 4 աշխատակից։ Տեղեկատվական հող պատրաստելուց հետո, չնայած պաշտոնական Ստեփանակերտի հերքումներին, Բաքուն հայտարարեց Արցախում իբր հակահաբեկչական գործողություն սկսելու մասին, շեշտելով, թե նախապես տեղեկացրել է Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հրամանատարությանը։ Պարոն Բաբայան, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը արդեն հայտարարել է, որ ռուսներին տեղյակ են պահել իրենց գործողության մասին, ստացվում է, որ համագործակցության մասին է խոսքը, թե սա կարող է ապատեղեկատվություն լինել։ Սա պրովոկացիա է, ոչ թե ապատեղեկատվություն։ Ռուսները եւ ինչպես նաեւ ամբողջ աշխարհը այսպես էլ տեղյակ են, որտեղ կրակում են ձայները, ամեն ինչ էլ գիտեն։ Խնդիրը սա է, որ նման բաները արդեն անհանդուրժելի են։ Պարոն, նաեւ Ռուսաստանը պետք է քայլեր ձեռնարկի, ամոթ է ուղղակի։ Բաքուն պահանջեց հայկական զինված ուժերի ամբողջական դուրսբերում Լեռնային Ղարաբաղից։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հակադարձեց, Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Ժամը 16-ի սահմաններում հրապարակվեցին առաջին տեղեկությունները վիրավորների ու զոհերի մասին։ Ունենք տասնյակ զոհեր եւ վիրավորներ եւ զինվորականների եւ քաղաքացիական անձանց շրջանում։ Արցախի մեր գործընկերների ուղարկած կադրերում վիրավոր երեխաներ են, կանայք ու ծերեր, հրետակոծված շենքեր, քարուքանդ եղած բակեր։ Արցախում թշնամու կրակի տակ վիրավորներին շտապօգնության մեքենաներով հիվանդանոց են հասցնում։ Բլոկադայի պատճառով դեղի դեֆիցիտ կա Արցախում։ Բժիշկները փորձում են ունեցածով առաջին օգնություն ցույց տալ վիրավորներին։ Այս կնոջ 3 երեխաները վիրավորվել են։ Կրակոցս մեր աշկեն առաջն է ընկել, 3 խոխած վիրավոր, մեկն է ռուսներին կողքեն տեշտում կերակրումում։ Տրակուցու ծոխը մթենը սվնիկալավ աշկերս բռնվից։ Հարազատների հետ կապը կորցրած, անելանելիությունից տեղը չգտնող այն արցախցիները, որոնք Հայաստանում էին եղել, երբ սկսվել էր բլոկադան ու չէին կարողացել վերադառնալ, սկսեցին հավաքվել հանրապետության հրապարակում։ Հաշված ժամերի ընթացքում նրանց միացան հազարավոր ուրիշ քաղաքացիներ։ Սիրելի հայրենակիցներ, մենք հրատապ ընդհատում ենք ռեպորտաժը, որտեղ հանրապետության հրապարակում սաստիկ լարված իրավիճակը ալֆա ջոկատը անցել է, գործողության հատուկ միջոցներ են կիրառվել, քանի որ մեր խմբագրությունը հանրապետության հենց սրտում է, ես այստեղ տեղում նստած մինչ ջդուկ դիտում եի ռեպորտաժը, ուժեղ պայթյունի ձայն լսեցի, հավանաբար դա հրապարակից էր, հիմա մենք ծուխ ենք տեսնում կադրում, կամ արցունքաբեր գազ է կիրառվել, կամ լուսաձայնային նռնակ, ես հիմա դժվարանում եմ կոնկրետ պատասխանել այդ հարցին։ Նորից պայթյունի ձայն ես լսեցի, արդեն 3 պայթյունի ձայն։ Տեսնում եք, որ պայթյուններ են։ 5 անգամ լուսաձայնային նռնակ կիրառեցին ուժայինները այդ երեկոմ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում փաստացի հրաժարվեց օգնության հասնել հայկական երկրորդ հանրապետությանը։ Հայաստանի հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ։
Մարտերը շփման գծի ամբողջ երկայնքով շարունակվեցին նաև սեպտեմբերի 20-ի առավոտյան։ Արցախում նկարահանված ամենաճնշող կադրերը Ստեփանակերտի օդանավակայանից են։ Այնտեղ հավաքված հարյուրավոր մարդիկ պահանջում են տարհանել իրենց։ Արցախյան դերձոր դեպի ռուս խաղաղապահների տեղակայման վայր կադրերը հայրին հիշեցրել է 1915-ի գաղթի ճամփան։ Նույն օրը Արցախի իշխանությունները ընդունեցին կրակի դադարեցման, ռուս խաղաղապահների հրամանատարության առաջարկը և ժամը 15-ի սահմաններում զենքերը լռեցին։ Սեպտեմբերի 21-ի առավոտյան Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների պատվիրակությունը ժամանեց և լախ, որտեղ մեկնարկեց հանդիպում Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Հայաստանի անկախության օրը Արցախի ցավոտ զիջումների շուրջ օրվա գլխավոր հանդիպումը ավարտվել է առանց որևէ հստակ պայմանավորվածության։ Գրեթե 2 ժամ է տևել Արցախա-ադրբեջանական առաջին բանակցությունը և լախում։ Հաջորդ օրը սկսվեց Արցախի պաշտպանության բանակի զինաթափումը։ Այս ինձարայողները վայր են դնում զենքը, հանձնում զինամթերքը։ Այդ մասին վկայող կադրերը այսօր տարածել է Արցախում ռուսական խաղաղապահ զորակազմի Telegram-յան ալիքը։ Ցույցերը Երևանում շարունակվեցին ուղեկցվելով ձերբակալություններով, իսկ Արցախում հումանիտար իրավիճակը սրվեց անմարդկային դառնալու աստիճանի։ Արցախում մարդիկ հուղարկավորում են իրենց երեխաներին, ամուսիններին, հայրերին, չիմանալով կարողանալու են մի քանի օր հետո այցելել նրանց, թե ոչ։ Հարձափոսեր կատարած։ Ստեփանակերտի եղբայրական գերեզմանատանը ամեն ժամ մի նոր փոս է ավելանում։ Մարմինները հողին են հանձնում առանց պատշաճ մշակման, ժամանակից շուտ, ասում են բուժաշխատողները։ Դիահերձարաններում չկա հոսանք։ Սեպտեմբերի 24-ին արդեն բացվեց Հակարիի կամուրջը, սկսվեց արցախահայության մեծ գաղթը։ Բախվորած հայացքներով երեխաներ, անորոշությունը մատնող հայացքներով տղամարդիկ, լացակումած, անհանգստացած կանայք, տարեցներ, սա այն ամենն է, ինչ հնարավոր է այս պահին տեսնել Կոռնիձոր գյուղում։ 115,000 արցախահայեր մի քանի օրում ապաստանեցին Հայաստանում։ Արդեն 1 տարի է Արցախը առանց հայերի է հազարամյա պատմության մեջ առաջին անգամ։ Բայց ամենամեծ դժբախտություններից մեկը հենց Հայաստան հասնելու ճամփին պատուհասեց արցախցիներին։ Նոր ողբերգությունը տեղի ունեցել Արցախում։ Ստեփանակերտ-Ասկերան ճանապարհի հարակից տարածքում բենզինի պահեստում ուժգին պայթյուն է որոտացել։ Ահա որ դղրդյուն լսեցի ու տեսա երկինք բարձրացող կրակի բոցերը։ Հայլուրի թղթակցի հետ զրույցում պատմել է մի բնակիչ, որը եղել է քաղաքի հակառակ ծայրում։ Պայթյունի զոհ դարձավ գրեթե այնքան մարդ, որքան մեկօրյա պատերազմին։ 24 ժամյա դաժան մարտերի հետևանքով 223 մարդ զոհվեց, 25-ը խաղաղ բնակիչներ, որոնցից 5-ը երեխա, 20 մարդ անհետ կորած է, 5-ը քաղաքացիական անձ։ Բնակչության ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի տակ Արցախի նախագահը սեպտեմբերի 28-ին ստորագրեց հրամանագիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լուծարելու մասին։ Վերջին 3 տասնամյակի ամենահացավոտ լուրը Արցախի Հանրապետությունը լուծարվում է, հունվարի 1-ից այն կդադարի գոյություն ունենալ։ Արցախի 5-րդ ու վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը 19-նորյա կառավարումից հետո հրամանագիր է ստորագրել, որով նաև նախատեսվում է, որ Լեռնային Ղարաբաղի, այդ թվում Հանրապետությունից դուրս գտնվող բնակչությունը պետք է ցանոթանա Ադրբեջանի ներկայացրած վերաինտեգրման պայմաններին ու անկախ անհատական որոշում կայացնի՝ մնում է Արցախում թե հեռանում։ Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը որոշել է Ստեփանակերտից մեկնել Շուշի և հանձնվել։ Դավիթ Բաբայանին Շուշիից էլ գերեվարեցին ադրբեջանցիները։ Նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին, Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանին, հրամանատարի տեղակալ Դավիթ Մանուկյանին ձերբակալեցին Հակարիի կամրջին։ Արցախի 3 նախագահները ինքնակամ գերության հանձնվեցին մի քանի խումբ հայրենակիցների անվտանգ ելքի դիմաց։ Պաշտոնական տվյալով ադրբեջանական բանտերում 23 հայ է պահվում։ Լարա Արաքելյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուշ։